Էրեբունիում որ լույսերը մարել էր, 3-4 օր, բնակիչները խնդիրներ են ունեցել եւ սննդամթերքն է փչացել եւ որոշների տեխնիկան, հեծը որևէ կերպ կփոխհատուցի նրանց, թե ոչ։ Ուրեմն հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը կարգավորում է նման դեպքերը եւ եթե պատճառները հայտնի դառնան, որ հեծի առերևույթ անգործության կամ որոշակի պատճառներ, որոնք որ կարելի էր կանխարգելել ու չի կատարվել, օրենքի կարգավորման առարկա կդառնա եւ իհարկե կփոխհատուցվեն բոլոր այն բնակիչները ու բաժանորդները, ովքեր որ վնասներ են կրել։ Այս պահին ես ձեզ այս պահին նաեւ հանրայինորեն տեղեկացրել ենք, երկու առանձին հանձնաժողովներ է ձևավորվել, մեկը տեխնիկական, էներգետիկ ոլորտի, ուրեմն մեր մասնագետների շրջանակներով եւ մյուսը անվտանգային իրավական, որպեսզի երկու անկախ, միմյանցից նաեւ անկախ ներքին հետաքննություն անեն եւ ինչպես նաեւ համագործակցելով իրավապահ մարմինների հետ իրական պատճառները վերհանեն։ Իրական պատճառները վերհանելուց հետո արդեն կհանրայնացվի եւ մեր հանրությունը, այդ թվում նաեւ Էրեբունու վարչական շրջանի մեր բնակիչները կտեղեկացվեն հետագա քայլերից։ Շնորհակալություն։